միայն կեցվածք է դրսևորվում, այլև գեներացվում է միտք մոտեցում, որը հոտապատանը կարծում է անհրաժեշտ գործընթացների համար բավարար իր դրական նախագծերը կարող են ստացել։ Մենք չվերաբերվում է այն իրողությունները, որտեղ են ունենում, կարելի ասել, և կարուսչական ենքով ասում է Ռուսաստան Ուկրաինա կամ Ռուս-Ուկրաինական ինքին կերծիք է, չկա նման հակամարտություն, հակամարտությունը Ռուսաստանի դարձությունը և Միացյալ Նահանգների մեջը, և մարդ, որ իր ամբողջ կյանքում սուտն ու կերծիքը որպես կյանքի գոյության կրեդոյի ընդունել, բազում է նաև մեկ-մեկ կարող է իրեն թույլ տալ ճշմարտություններ ասել, և այդպիսի ճշմարտություն ասեց Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության և կառավարության կողմից կառավարվող մի մեծ հիմնադրամի ղեկավար, ոչ անհայտ ճորսորս է, երբ ասեց, որ այն ինչ տեղի ունեմ Ուկրաինայում, դա Բուդապեշտի 1944 թվականի մատույցների ճակատամարտի շարունակությունն է։ Այս առումով ինքը բավականին ճիշտ է, այն առումով, որ այո, գնում է ըստ արևմուտքի երկրորդ համաշխարհային պատերազմի այն ճակատամարտը, որը որ պարտվել է արևմուտքը, պարտվել է նացիստական Գերմանիան, իսկ նացիստական Գերմանիան իրականում ստեղծել է Մեծ Բրիտանիան և Միացյալ Նահանգները, դրա վերաբերյալ հազարավոր աներկելի փաստեր կան, և ֆինանսական, տնտեսական, ռազմական, տեխնոլոգիական, տեխնական, և այդ պատերազմում, երբ արևմուտքը պարտվեց, նա կարողացավ 1991 թվականին իրերի վիճակ փոխել, և ըստ այդը հիմա Ուկրաինայում տեղին ունենում հերթական ճակատամարտը, բայց կարծում եմ Ռուսաստանի դարձության համար դա ոչ այնքան հերթական ճակատամարտն է, որքան նոր աշխարհակարգի ստեղծման համար գոյության պայքար, և պատերազմը մահու կենացը, և պատերազմը ցանկացած պետության գոյությունը կամ ամրացնում է կամ ոչնչացնում, և ըստ այդը այդ Ռուսաստան Միացյալ Նահանգներ հակամարտությունը Ուկրաինայի տարածքում կարելի է բնութագրել երեք բաղադրիչներով։ Առաջինը դա իրավականն է, երկրորդը բարոյականը և երրորդը անվտանգային։ Սա ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թե Հայաստանի օրվա իշխանությունները ինչ կտրվածքով պետք է գնահատեն այն ինչ տեղի ունեն։ Եվ այսպես, իրավական առումով Հայաստանի Հանրապետությունը ունի պայմանագրային պարտավորություններ Ռուսաստանի դաշտության հանդեպ, ՀԱՊ անդամակցություն, դա մեկ վահան է մեզ համար անվտանգային, երկրորդը հայ-ռուսական ռազմական համագործակցությունը 102 ռազմաբազայի տեսքով, և երրորդ հայ-ռուսական համատեղ զորախումբը, երեք վահաններով Հայաստան ունի պարտավորություն և իրավունքներ։ Երկրորդը տնտեսական ոլորտն է, Հայաստանը Եվրասիական տնտեսական համագործակցության անդամ երկիր է։ Սա այն իրավական հիմքերն են, չաշված այլ ենթավորված դրական ակտեր, որով Հայաստանը Ռուսաստանի դաշնության նկատմամբ ունի և իրավունքներ և պարտականություն։ Հիմա բարոյական տեսանկյունից, այսինքն Հայաստանը եթե չի կատարում այդ պարտականությունները, ինքնին արդեն իսկ խնդիրներ են առաջանում մեր պետության, բնականաբար նաև մեր երկրի քաղաքացիների հետ կապված։ Երկրորդը բարոյականն է, բարոյականը այնքանով, որքանով որ Հայաստանի խորհրդային Հայաստանի տարածքում խորհրդային Հայաստանի քաղաքացիները, երբ մի արհավիրք, որի անունն է նացիստական Գերմանիա, փորձեց և պատերազմ սկսեց խորհրդային միության դեմ, խորհրդային Հայաստանի քաղաքացիները, դրանք գումարած նաև համայն հայությունը, առավելագույն օգնում էին իրենց ուժերի ներածին և նույնիսկ կարելի ասել ավելչապով, որպեսզի այդ հաղթանակը օր առաջ մոտենա։ Չմոռանաք նաև, որ մինչև Ստալինգրադի ճակատամարտի ավարտը Գերմանիայի դաշնակից Թուրքիա դիվիզիաներ էր կենտրոնացրել Հայաստանի և Վրաստանի հարևանությամբ, և Ստալինգրադի ճակատամարտի խորհրդային միության համար ոչ շարական երկրի դեպքում վստահաբար Թուրքիան հասնելու ռազմական գործողություններ արագացրեց ապա։ Այսինքն բարոյական առումով մենք ժառանգներն ենք, այն սերունդներն ենք, որոնց պապերը պատերազմում հաղթեցին և այս Ռայխստագի փլատակների մոտ քոչարի պարը պահեցին, այս մենք չմոռանանք և ունենք նաև մեր նախնյաց համար այդ բարոյական պարտավորություն։ Եվ երրորդ անվտանգային տեսանկյունից, անվտանգային այն առումով, որ եթե Հայաստան այն ու ամենայնիվ որվա իշխանությունները փորձելու են խաղալ կամ իրականացնել
եր երել քաղաքականությունը կամ կոմպլիմենտալ քաղաքականություն, ապա մենք տեսնում ենք, որ սպառնալիքները մեր երկրի հանդեպ օրորի աճում են։ Մասնավորապես իմ նախորդ զեկուցողը հրաշալի կերպով ասեց Թուրքիայի տարածաշրջանային կարգավիճակից սովորական պետության, այլևս տարածաշրջանային գերտերության կարգավիճակի հավակնությունները, առավել ևս, եթե Թուրքիան իր դիրքերը առավել ամրապնդում է թուրքական էթնոսով պետությունների, թուրքալեզու պետությունների եւ սունի մահմեդական պետությունների մոտ, ապա բնականաբար Հայաստանի նետված սպառնալիքները կարգով բազմապատկվում են։ Եվ ըստ այդմ մենք այլ ընտրանք չունենք, անկախ նրանից դա լավ է թե վատ է, ճիշտ է թե սխալ է, մենք ունենք մեկ այլ ընտրանք։ Եվ այն պայմանագրային պարտավորությունները, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնության հետ ունի, այո, այդ պարտավորությունները պետք է ավելի խորացվեն, եւ այդ խորացման միակ ճանապարհը Ռուսաստան-Բելարուս միասնական պետության, ինչու՞ չէ, անհրաժեշտության դեպքում նաեւ Ռուսաստանի դաշնության հետ ռազմական նոր արկա իրողություններ հաշվի առնելով ռազմական պայմանագիր կամ ռազմատեխնիկական համագործակցություն նոր որակի պայմանագիր կընկնեն։ Շնորհակալություն։